Համար խոսքը փոխանցել ձեզ, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, հանձնաժողովի հարգելի անդամներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսդրությամբ լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագծով առաջարկում ենք ներմուծել նոր հասկացություն, կորպորատիվ կառավարման կանոնագիրք հասկացությունը և սահմանել, թե ինչ է այն, կամ ինչպիսի սկզբունքներ ենք ներառելու իր համար, ավելի ճիշտ ինչպիսի կանոններ ենք իր նկատմամբ ներառելու։ Նախ նշեմ, որ կորպորատիվ կառավարման կանոնագիրքը դա ներդրումների խթանման ոլորտում կառավարության քաղաքականությունը մշակող լիազոր մարմնի է, Սպարագայում Էկոնոմիկայի նախարարության կողմից հաստատվող իրավական ակտ է, այդպես ենք առաջարկում նախագծով, պարունակում է տնտեսական ընկերության կառավարման արդյունավետության բարձրացմանը, մասնակիցների իրավունքների պաշտպանությանը, գործնեության թափանցիկությանը և հաշվետվողականության բարձրացմանն ուղղված սկզբունքներ և կանոններ։ Կորպորատիվ կառավարման կանոնագրքին միանալը տնտեսական ընկերության կողմից կամավոր է, եթե այլ բան նախատեսված չէ օրենքով, և կորպորատիվ կառավարման կանոնագրքին միանալու վերաբերյալ որոշում ընդունելու իրավասությունը պատկանում է տնտեսական ընկերությունների մասնակիցների ընդհանուր ժողովին, եթե օրենքով կամ կանոնադրությամբ այլ բան նախատեսված չէ։ Որպես ինչու է այս նախագիծը կառավարությունը առաջարկել և ինչու է այս կանոնները ներկայացնում ազգային ժողովի տակ։ Նախ նշեմ, որ դեռևս 2010 թվականից կառավարությունը որդեգրել է առևտրային իրավաբանական անձան շրջանում կորպորատիվ կառավարման սկզբունքների կիրառությունը խրախուսելու և այդ ուղղությամբ իրականացվող ծրագրերին աջակցելու քաղաքականություն։ Սակայն իրականության մեջ այդպիսի իրավունք կառավարությունը այդ ժամանակ չի ունեցել, այսինքն եղել են կառավարության որոշումներ, բայց օրենսդրական համապատասխան լիազորություններ սահմանված չեն եղել։ Եվ առաջին դրույթը հենց դրա մասին է, որ մենք տանք կառավարությանը և լիազոր մարմնին այդպիսի դրույթ, այդպիսի հնարավորություն դա ունենալու։ Առաջարկվող կարգավորման բնույթով, ինչպես արդեն նշեցի, առաջարկում են քաղաքացիական օրենսգրով սահմանել կորպորատիվ կառավարման կանոնագրքի հասկացությունը և դրա ընդունմանը համար անհրաժեշտ լիազորող նորմը, սահմանել նաև դրա կիրառման կամավորության սկզբունքը, եթե օրենքով այլ բան նախատեսված չէ և կիրառվող իրավաբանական անձան շրջանակը։ Ինչու ենք ասում կամավորություն, այս նշանակում է, որ ընկերությունները պարտավորություն չունեն միանալու այս կանոնակրկին, չնայած այն հանգամանքին, որ առաջատար երկրներում, աշխարհի տնտեսապես զարգացած երկրներում նվազագույնը որոշ այսպես ասած ցուցանիշներ, եթե անցնում են կազմակերպությունները, ապա այդտեղ նույնիսկ պարտադրության սկզբունք կա։ Սակայն մեր դեպքում համարում ենք, որ սկզբի համար նվազագույնը ինքը պետք է լինի կամավորություն, և ինչ է այդ դեպքում, ինչ է տալիս կամավորությունը և ինչպես կարող է կազմակերպությունը միանալ կամ չմիանալ այս հարցը։ Կազմակերպությունը կարող է օրինակ ընդունել այն ակտը, ինչը որ իր էկոնոմիկայի նախարարությունը կընդունի, հենց այդ տեսքով, և կարող է որոշակի մեկնաբանություններով ընդունել, բայց արդեն մեկնաբանություններով ընդունել է, նույնպես ընդունման ձև է, բայց բնականաբար այդ պարագայում պոտենցիալ ներդրողները տեսնում են, որ այդ նույն տեսքով չի ընդունվել, այլ որոշակի մեկնաբանությամբ, որովհետև կորպորատիվ կառավարման կանոնագիրքը հենց պոտենցիալ ներդրողների իրավունքների պաշտպանության, կորպորատիվ կառավարման կանոնների հստակեցման համար է։ Այսպես կորպորատիվ կառավարումը այս կոնտեքստում պետք է նշել, որ նպատակ ունի աջակցելու երկարաժամկետ ներդրումների ներգրավման նպատակով անհրաժեշտ վստահության և հաշվետվողականության միջավայրի կառուցմանը, կայուն աճի ու ֆինանսական կայունության ձևավորմանը։ Այս տեսանկյունից բազմաթիվ են միջազգային հեղինակավոր կազմակերպությունների հրապարակումներն ու հանձնարարականները, որոնք ընդգծում են կորպորատիվ կառավարման կանոնների կարևորությունն ու առանձնացնում են այն սկզբունքները, որոնք պետք է դրված լինեն կորպորատիվ կառավարման համակարգի հիմքում։ Այստեղ նշեմ, որ կորպորատիվ կառավարման համակարգի ներդրման տեսանկյունից առանձնատուկ դերակատարում ունեն ՏՀԶԿ-ի կոմիտեի հրապարակված կորպորատիվ կառավարման սկզբունքները, նշված սկզբունքները վերանայվել են 2023 թվականին և հատկանշական է, որ դրանցում առանձնահատուկ ուշադրություն է դարձվում կորպորատիվ կառավարման օրենսգրքերին, կանոնագրքերին։ Մասնավորապես նշվում է, որ կորպորատիվ կառավարման կանոնագրքերը կարող են առաջարկել լրացուցիչ մեխանիզմ աջակցելու ընկերությունների լավագույն փորձի մշակմանը և էվոլյուցիային պայմանով, որ նրանց կարգավիճակը հստակեցված լինի։
մի փոքր նաև վիճակագրություն, ինչպես նշվում է ՏՀԶԿ կողմից հրապարակված կորպորատիվ կառավարման փաստագիրք հրապարակման մեջ, կորպորատիվ կառավարումը շարունակում է առաջնահերթություն մնալ եւ արդեն իսկ ներդրվել է փաստագրքի շրջանակներում ուսումնասիրված 49 պետությունների 70 եւ ավելի տոկոսի օրենսդրություններում եւ կորպորատիվ կառավարման օրենսգիրքը շարունակում է էական դեր խաղալ։ Այստեղ նաև նշեմ, որ մեր միջազգային գործընկերները, ու մենք շատ ակտիվ համագործակցում ենք վարկային միջոցների տրամադրման և այլ շրջանակներում, իրենք սա շատ են կարևորում, որովհետև համարում են, որ հաշվետվողականության կորպորատիվ կառավարման կանոնների ներդրումը նաև որոշակի վստահություն է տալու մեր տնտեսական միջավայրին, հետևաբար նաև այն ներդրումները, որ իրենք են անում, այդ ներդրումների, այսպես ասած, հետվերադարձի հուսալիությունը մեծացնում է։ Այստեղ պետք է նշեմ նաև, որ կորպորատիվ կառավարման կանոնագրքի հիշատակումը եւ կիրառությունը եվրոպական ընկերությունների վերաբերյալ մոդելային օրենքի ստեղծման խմբի աշխատանքներում եւ դրա եւ այդ ակտի ու դրա բացատրական ուղեցույցի շրջանակներում մասնավորապես եզրահանգում է եղել, որ երկրների մեծ մասը կորպորատիվ կառավարման կանոնագիրն օգտագործում են որպես փափուկ իրավունք, որով էլ հիմնականում նախատեսվում է այն կարգավորումները, որոնք ցանկալի են, սակայն տարբեր պատճառներով դեռևս օրենսդրական կարգավորման առարկա չեն կարող լինել։ Այդ կերպ ասած, սա այն իրավիճակն է, երբ որ կազմակերպությունները մրցակցային առավելություն են ստանում, այսինքն եթե դու ունես այսպիսի կանոնագիրք, դա նշանակում է, որ դու պարտադիր չի, բայց դու եթե դու ունես, դա նշանակում է, որ լրացուցիչ վստահություն կազմակերպության նկատմամբ, դա նշանակում է լրացուցիչ կանոններ, որ դու դնում ես քո առաջ, որպեսզի քո մասնակիցների իրավունքները պաշտպանվեն, չնայած դու օրենքով այդպիսի պարտավորվածություն չունես։ Սա է կորպորատիվ կառավարման կանոնագրքի հիմնական, այսպես ասած, օգուտը, եւ դա է պատճառը, որ մենք նաեւ նշում ենք, որ մենք պարտադիրության, այսպես ասած, կանոնը չենք կիրառում։ Նշենք, որ կորպորատիվ կառավարման կանոնագրքերը էական նշանակություններով կորպորատիվ կառավարման զարգացած մշակույթ ձևավորելու հարցում, եւ նույն ժամանակ մենք էլ ենք համոզված, որ պետք է ներդրվեն այնպիսի ճկուն համակարգի միջոցով, որը թույլ կտա բարբերաբար կարգավորումներն ընդհանուր առմամբ ուղղված են կորպորատիվ կառավարման կայուն եւ արդյունավետ համակարգի ներդրմանը, նախանշելով նաեւ դրա կիրառման մոդելը։ Այսպես, կորպորատիվ կառավարման կանոնագիրքը տնտեսական ընկերության կամ ընկերության կառավարման արդյունավետության բարձրացման, մասնակիցների իրավունքների պաշտպանության, գործնեության հապանցիկության եւ հաշվետվողականության բարձրացման ուղված սկզբունքներ եւ կանոններ բառնակող ակտ է։ Քաղաքացիական լրացումն ախացվող ընդհանուր կանոնի համաձայն կորպորատիվ կառավարման կանոնագրքին միանալը կամավոր է, եթե ալբան նախատեսված չօրենքով եւ քաղաքացիական օրենսգրքով կորպորատիվ կառավարման կանոնագրքին միանալու վերաբերյալ իրավանորմեր նախատեսվելով ոչ միայն ստեղծվում է կորպորատիվ կառավարման կանոնագրքի կիրառման համար օրենսդրական ամուր հիմք, այլև ընդգծվում է կազմակերպությունների համար այդ համակարգի ներդրման եւ կիրառման կարեւորությունն ու արդյունավետությունը։ Նշված մոդելը հաշվի է առնում նաեւ միջազգային լավագույն փորձը խրախուսելու կորպորատիվ կառավարման կանոնագրքի կամավոր ընդունումը, ինչպես նաեւ օրենքով դրան միանալու պարտադիր հիմքեր նախատեսելու հնարավորությունը ընձեռում։ Առաջարկվող մոդելը օրենսդրին թույլ կտա իր հայեցողությամբ եւ միջազգային նորմերի ու փորձի հաշվառմամբ սահմանել այն ոլորտները, որտեղ կանոնագրքին միանալը պետք է լինի պարտադիր, եթե իհարկե այդպիսի ցանկություն կամ հնարավորություն օրենսդիրը հիմա կամ հետագայում երբևէ կարող է տեսնել, եւ միևնույն ժամանակ նման մտածում իրավաբանական անձանց բավարար հայեցողություն եւ ազատություն է տալիս իրենց իսկ քննիների ու նպատակների հաշվառմամբ կանոնագրքի կիրառության վերաբերյալ որոշում կայացնելու մասով։ Ես մի բան եմ նշեմ եւ ամփոփեմ, արդեն իսկ Հայաստանում կան կազմակերպություններ, օրինակ, որոնք որ միջազգային, այսպես ասած, շուկային դուրս գալիս ցուցակվում են եւ այլն, իրենք շատ վաղուց ընդունել են իրենց կորպորատիվ կառավարման կանոնագրքերը, բայց դա իրենք արել են իրենց համար, որպեսզի իրենց ներդրողները ավելի վստահել լինեն, իրենց ավելի պաշտպանված լինեն, իրենց կազմակերպության հեղինակությունը ավելի բարձր լինի, այսինքն իրենք իրենց համար դա արել են, բայց համակարգված ձևով եւ պետական մոտեցում այս հարցում դեռևս նշեցի 10 թվականից եղել է, բայց դա էլ հիմնավոր չի եղել, որովհետև կառավարությունը մի քաղաքականությունը որթեգրել ու սկսել են ժամանակ, երբ որ դրա լիազորությունը իրեն ազգային ժողովը չի տվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար, հարցեր հիմնական զեկուցողին, խնդրեմ դիկին Ղազարյան։ Շնորհակալ եմ, պարոն Պապոյան, եթե ճիշտ եմ հասկանում, կորպորատիվ կանոնագիրքը 2010 թվականի կառավարության որոշմամբ ընդունվել է, բայց կա տվյալ ինչքան իրավաբանական անձ օգտվել, ինչքանով է այն կիրառվել։
չունեմ ես այդ պահին, շնորհակալություն այդ քինավազան, շնորհակալ եմ հարցի համար, այս պահին չունեմ, բայց ես գիտեմ, օրինակ իմ մի քանի, երբ որ քննարկումներ ունենք, մի քանի բանկեր, մի քանի խոշոր ընկերություններ, որոնք որ թողարկումներ են իրականացրել, որոնք որ բաժնետիրական կառավարման մեթոդաբանությամբ են անցել եւ այլն, եւ իրենք օրինակ իրենց համար ընդունել են այդպիսի կանոններ, բայց դա եւս թերի է, որովհետեւ պոտենցիալ ներդրողը ինքը իր համար նշանակություն ունի պետությունը ինչ քաղաքականություն է վարում եւ կազմակերպությունը այդ քաղաքականության հետ ինչքանով է խաչվում, որովհետեւ այդտեղ էլ որևէ պարտավորություն չկա, բայց եթե ինքը տեսնում է, որ օրինակ երկրում կա կորպորատիվ կառավարման կանոնագիրք եւ որևէ կազմակերպություն հետեւում է դրան, դա մի բոլորովին մի իրավիճակ է, երբ որ չի հետևում այդ process-ին, բոլորովին մի իրավիճակ է, եւ ինքը բայց իրավունք պետք ունենա տեսնի մեկի մոտ կամ մեկի մոտ չկա եւ ըստ այդ համապատասխան որոշումներ կայացնի։ Արձագանքում եք։ Մի փոքր հարց եմ ունեմ, պարոն Պապյան, կամավոր նշեցիք, որ միանում են, չէ՞, կանոնագրքին, բայց կարող է ինչ-որ մի պահ կա, որ պարտադիր լինի որոշ կազմը իրավաբանական անձանց համար։ Դա կարող է որոշել միայն եւ միայն ազգային ժողովը, որովհետեւ այս ձևակերպմամբ մենք նշում ենք կամավոր, եթե ալբան օրենքով նախատեսված չէ, եթե որևէ այլ օրենքով կամ այս օրենքով ազգային ժողովը կորոշի, որ օրինակ կա այդպիսի երկրներ, որտեղ բնական մենաշնորներ ունեցող կազմակերպությունների համար, օրինակ, դա ենթադրենք պարտադիր է, ապա ինչ որ փուլում դրանք կարող են դառնալ պարտադիր։ Շնորհակալություն, այլ հարց, խնդրեմ դիկին Գլոյան։ Պարոն Պապոյան, ճիշտ եմ հասկանում, դուք ասացիք, որ կորպորատիվ կառավարման կանոնագիրքը դա նաև փափուկ իրավունքի իրագործման կամ կիրառման միջոց է, մի փոքր կպարզաբանեք այս մասով։ Շատ լավ, շնորհակալ եմ դիկին Քլոյան, ինչ նկատի ունենք փափուկ իրավունք ասելով, այստեղ նկատի ունենք հետևյալը։ Կոշտենայի, երբ որ հստակ սահմանվում է, ասում է, որ դու պետք է միանաս այս կանոնին եւ վերջ։ Փափուկը նաեւ որ կա այդպիսի կանոն, դու կարող ես միանալ կամ կարող ես չմիանալ, բայց երբ որ դու չես միանում, դա մի իրավիճակ է ներդրողի համար, եւ միանում ես, դա մեկ այլ իրավիճակ, այսինքն այն ընկերությունները, որոնք որ սովորաբար միանում են, իրենք, այսպես ասած, ավելի վստահելի են համարվում, եւ սա է, որ բայց այնուամենայնիվ մենք այդ պարտադրության հարցը չենք գնում։ Հնարավոր լինել դեպքեր, երբ որ ընկերությունները միանան, բայց որոշակի վերապահումներով, հա, օրինակ, ենթադրենք կորպորատիվ կառավարումը աշխարհի երկրների մի մասում այսպիսի կանոններ են գրկում, որ ասենք, օրինակ, մասնակիցների որոշում կայացնողների մեջ օրինակ 30% պետք է լինեն կանայք ենթադրենք։ Կարող է այդ դրույթը ենթադրենք որևէ մեկը չփահի, բայց դա էլ արդար է, որպեսզի իմանա ներդրողը, մասնակիցը, այդպիսի կանոնը պահվում է, թե չի պահվում։ Խնդրեմ, արձագանքեք։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ ողջունելի է այս ծրագիրը, հուսանք, որ իր արդյունավետությունը ցույց կտա։ Այլ հարցեր։ Ես եմ դիտակարարն Պապյան։ Տեսեք, ես ուզնայի մի փոքր հիմնավորեիք այս նախագծի հիմա վերելու հրատապությունը, ինչով է պայմանավորված, որովհետև կարծես թե պարտադիր նորմ չենք նախատեսում, հա, բայց հրատապությունը կառավարությունն է եւ դուք էլ ձեր ելույթում ընդգծում եք։ Սա մեկ, երկրորդը, օրինակելի այդ կանոնագիրքը որ փաստաթղթի հիմա վրա ենք մշակել, ինչ որ լավ միջազգային փորձ ունենք, թե հենց նույն ՏՀԶԿ-ն մշակած փաստաթուղթունի, որը մոդելային է եւ դրանով ենք առաջնորդվելու։ Դեռ այս կնա պատասխանը կարծենք ժամանակ շարունակեմ։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, եթե անկեսնենք, նույնիսկ արդեն կազմել ենք լավագույն միջազգային փորձի հիման վրա, եթե ցանկանա, կարող եմ նաև աշխատանքային կարգով ուղարկել հանրաժողովի ծանոթանա կանոնագրքի, խնդրեմ անպայման ձեզ եւս կուղարկենք, եւ միջազգային փորձի հիման վրա, կանոնների հիման վրա, եւ նաեւ մեր գործընկերների հետ աշխատանքի միջոցով։ Ինչու ենք սա փորձում հիմա այսպես ավելի արագացնենք, որովհետեւ սա մեր երկրի պարտավորությունների մեջ է մտնում, այսինքն մենք միջազգային գործընկերների հետ մեր բարեփոխումների, մեր ռեֆորմների օրակարգերը, երբ որ մենք իրականացնում ենք, նաև այդպիսի պարտավորություն ենք վերցրել, նույնիսկ կարող եմ ասել մի փոքր ժամանակային առումով հետ ենք ել, եւ բնականաբար այդտեղ ազգային ժողովը որևէ
հեղավորություն չունի, դա մեր աշխատանքի եւ մեր գործընկերների աշխատանքի, այսպես ասած, պատճառով է տեղի ունեցել, մի փոքր ավելի երկար քննարկումներ գնաց կառավարությունում եւ նախարարությունում, եւ այս կոնտեքստում պարզապես համարում ենք, որ եթե սկզբունքային շատ, այսպես ասած, հարցեր չկան ազգային ժողովում, քանի որ ինքը գործընթաց է, որը կարող է ամենայն հավանականությամբ սովորական ընթացակարգի դեպքում գնա եւ մինչեւ սեպտեմբեր կամ ավելի ուշ ընդունվել, եթե այդպիսի չկա այդպիսի խնդիր, մեր միջազգային գործընկերների նաեւ խնդրանքով իրենց հետ նաեւ մեր ժամանակացույցից հետ չընկնելու համար, որովհետեւ մենք ռեֆորմների իրականացման եւ ժամանակացույց ունենք, իհարկե լավ կլիներ, որպեսզի ազգային ժողովը 24 ժամյա ռեժիմով դա ընդունի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ես պատահաբար չտվեցի այդ հարցը, որովհետև հասկացա, որ ըստ էության մենք ունենք միջազգային պարտավորություններ եւ այս նախագիծը ըստ էության ուղղված է միջազգային պարտավորությունների կատարմանը, եւ այո, հրատապությունը այստեղ հիմնավոր է, թեև եկեք բոլորս